Վարևզին ոչ նորավոր բանակի օր, բարի օր հեռուստադիտող բարեկամ, մեր հաղթական բանակի օրն առաջարկում եմ նշանավորել Հայաստանյան զորամասերից մեկում, համայն հայության ամենանվիրական տոնը, հայոց բանակի ծննդյան օրը, միայն այսպես հայրենիքի սահմանը հսկող ու պաշտպանող զինվորի կողքին։ Բարև ձեզ, Պարոն Ազարեթյան, ընդունեք շնորհավորանքներս բանակի օրվա առիթով։ Նախտուլ տվեք, շնորհավորն եմ ձեզ հաղթանակած բանակի օրվա կապակցությամբ, ցանկանում ձեզ բեղմնավոր աշխատանք հետագա գործնության ընթացքում։ Շատ շնորհակալություն շնորհավորանքի համար։ Իհարկե, բեղուն գործունեությունը պայմանավորված է խաղաղ սահմաններով եւ առօրյայով։ Պարոն Ազարեթյան, Արցախյան զորամասերում մեր ստեղծագործական խումբը բազում անգամ է եղել, բայց Հայաստանյան զորամասում առաջին անգամ են։ Կպատմեք ձեր զորամասի մասին եւ ուզում եմ, որ մեր տեսախցիկը լինի ամենանկյունում զորամասի եւ իհարկե մենք կարողանանք արձանագրել ու հերոստատիտողին ներկայացնել մեր զինվորի առօրյան։ Բարի, պատրաստ եմ ձեզ ամեն ինչով իսկաճակցել։ Շրջացի ընթացքում դուք կհամոզվեք, թե ինչով է զբաղված մեր զորամասը։ Պարոն Ազարեթյան, բայց մինչ մեր շրջեցի, ես կուզենայի նաև կարևոր փաստ արձանագրել, որ դուք 10 տարի շուրջ Արցախի հատվածում եք պաշտպանել մեր հայրենիքը եւ մենք մինչ նկարահանումները սկսել ենք, նաեւ ինչ որ չափով կարոտած եք լսում մեր բարբառը։ Ինչպիսին են այդ տարիները ձեր կյանքում, ձեր զինվորական կենսագրության մեջ։ Բավականին հակեցված ժամանական շրջան է եղել 10 տարիները իմ ծառայությունը պաշտպանական բանակում։ Այսպես ասեմ, փորձել եմ ես որպես սպա, նորաթող սպա ձևավորել իսկ պաշտպանական բանակի առաջնագծից։ Ընկերներ ունեք համոզված, մարտական ընկերներ, բարեկամներ, առիթը ողջունները ձեղելու ձեր։ Առիթից օգտվելով շնորհավորում եմ իմ Արցախ աշխարհի բոլոր ժողովրդին եւ ինչու՞ չէ նաեւ իմ զինակից ընկերներին։ Ցանկանում եմ բոլորին բարի եւ անփորձանք ծառայություն։ Պարոն Ազարեթյան, առաջարկով սկսենք մեր շրջայցը։ Պարոն Ազարեթյան, սա այն կարևորագույն զորամասն է, որ կրում է սպարապետի անունը։ Այո, ձեր խոսքում դուք նշեցիք, որ մեր զորամասը կրում է Հայաստանի Հանրապետության եւ ինչու՞ չէ Արցախի հերոս Վազգեն, սպարապետ Վազգեն Սարգսյանի անունը, ինչը բոլորիս պատիվ է նման զորամասում ծառայել։ Սպարապետի անունը կրող թանգարան են կառուցել մեր զորամասում, որը պատրաստ են սիրով ներկայացնել ձեր հուշադրությանը։ Մեծ սիրով, մենք սպարապետին իհարկե մեր խոնարհումն ենք բերում։ Սա հայրենիաց դաս է իսկապես մեզ համար, սերունդների համար, այն նորաթուխ երիտասարդների համար, ովքեր պիտի զորակոչվեն բանակ, բայց դուք էլ ունեք զորակոչվել են մեր սպարապետանակրող զորամասում։ Գնանք տեսնենք ինչպես են հարմարվում եւ առհասարակ զորամասի կյանքին ծանոթանանք։ Պարոն Ազարեթյան, բայց ես գիտեմ, որ դուք նոր եք վերադարձել նաև ակադեմիայից, ռազմահայրենասիրական գծով հատկապես անելիքները շատ են, այդ ուղղվածությամբ վերապատրաստվեցիք, կրթությունը կատարելագործեցիք, հետաքրքիր է նաև կուզենայի խոսել այդ մասին, այ մեր ոգու ապրիլը ցույց տվեց, որ մենք իսկապես պետք է անընդհատ ասել հայրենիքը պաշտպանել, հայրենիքը սիրելու մասին բարձրագույն հայտարարություններ անել, մենք ապացուցեցինք, որ սիրում ենք արյան կանչով։ Այդ իսկ մասին մի գուցե խոսենք թանգարանում։ Երբ է ստեղծվել թանգարանը։ Ինչպես դուք տեսեք, դա սպարապետ Վազգեն Սարգսյանը կրող թանգարանը։ Թանգարանը ստեղծվել է, երբ զորամասը կրեց սպարապետի իսկ անունը։ Այդ երկու օրվանից ջանքեր գործադրվեցին թանգարանը ստեղծելու նպատակով։ Դուք տեսնում եք թանգարանում սպարապետի պարգևատրված պարգևներն է, հա։ Հավաստագրերն է, սպարապետի կենսագրությունը, կյանքը, անձնական իրերը։ Այսինքն այս թանգարան նաև այցելում են նորակոչիկները։ Նորակոչիկները, այո։ Յուրօրինակ այստեղ այցելում են նորակոչիկները, ինչու՞ չէ նաև զորամասը այցելած պատվավոր հյուրերը, որոնք նաև ունեն պատվավորիսկ մայցան, հիշողությունների մայցան, հյուրերը կհամապատասխան գրանցումներ են կատարում մեր
պատվավոր այցելուների մայցանում։ Պարոն Նազարեթյան, երբ զինվորները այցելում են, սպարապետի թևավոր խոսքերից չասեմ, այլ մտքերը իսկապես մի-մի առաքելության, մարգարեական նշանակության են։ Սպարապետի առաքելական խոսքերից մեկն է հետևյալը, որ սպարապետը ինչեսնում էր միշտ, 21-րդ դարը մերն է լինելու, և անկասկած 21-րդ դարը մերն է լինելու, ինչը նաև մեծ սիրովից փոխանցում ենք մեր նորակոչիկներին, որոնք ընդունում են մեր խոսքերը, սպարապետի խոսքերը։ Նա պատգամ է զինվորական ծառայության։ Եվ պատգամ, եւ ինչու՞ չէ, մարտակոչ, հա, դուք տվեք ձևակերպել մարտակոչ, 21-րդ դարը մերն է լինելու, ու անկասկած 21-րդ դարը մերն է լինելու։ Պարոն Նազարեթյան, իհարկե պատգամի մասին խոսեցինք սպարապետի, դա ապրիլին մենք տեսանք, որ պատգամը շատ արդիական է, և այսօր էլ մենք հասկանում ենք, որ հանկարծ հայրենիքի սահմաններին վերաբերող կամ անվտանգությանը վերաբերող ինչ-որ մի հայտարարություն է լինում, մենք իսկույն համախմբվում ենք։ Այո, ազգովի դառնում ենք բռունցք, և ազգովի պաշտպանում ենք մեր սահմանները հակառակ օգտից։ Ինչ եղավ ապրիլին։ Ապրիլին քառորդը պատերազմը ցույց տվեց, և հայ ազգը ամբողջովին համախմբվավ ի կատարածելու սպարապետի վերջինիս պատգամը, 21-րդ դարը մերն է լինելու։ Հիմա առաջարկում եմ 21-րդ դարը կերտողների, ապագան կերտողներին այցելեն, որովհետև սիրով, մեծ սիրով, մեր ապագան սկսում է հայրենիքից, հայրենիքը հենց երևի պաշտպանությունից։ Առաջարկում եմ ձեզ գնանք զորանոցներ, տեսնենք, թե ինչպես է հագեցած ժամկետային զինծառայողների օրը։ Գնացինք։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Անցնենք։ Սիրով։ Նազարեթյան, զորանոցի առօրյայի համար առաջարկում եմ ձեզ սիրով տեսնենք ժամանցի և տեղեկատվության սենյակ։ Ժամանց, տեղեկատվության սենյակ և հանգստյան սենյակ։ Հանգստի սենյակ, այո։ Ննջարան։ Սկսենք ննջարանից երևի։ Բարի։ Պարոն Նազարեթյան, ասեմ, որ շատ տաք է այստեղ, իրականում ընտանեկան ջերմության և ջերմաստիճան էլ բնակարանային է, շատ տաք է, նույնիսկ այս վերնազգեստով կարելի ասել մենք շոգում ենք այստեղ։ Համամիտ եմ ձեր խոսքեր, հետ ինչու չէ, նաև ժամկետային զինծառայողներին հարցերի միջոցով պարզելու, արդյոք բավական ջերմություն կա զորանոցներում, գրեթե ոչ ժամկետային զինծառայողներն մեկնաբանում են հետևյալ կերպ, մեր բնակարաններից տաք է։ Չենք զգուշացել, որ ննջարան ենք այցելելու, և գրեթե տեղյակ չեք, որ մենք այցելելու ենք ձեզ, այսինքն տեսանք մենք, որ պատրաստականությունը գերադրական աստիճանի վրա է, իսկ հետաքրքիր է, հեռախոսները որտեղ են պահում մեր զինվորները։ Հեռախոսները պահվում են համապատասխան զորամասի հրամանատարի և պաշտպանության նախարարի հրամաններով։ Սահմանված կարգով հրամանատարները պահում են իրենց մոտ նշված ժամանակահատվածում բաժանում ժամկետային զինծառայողներին, ընտանիքների հետ կապ հաստատելուց հետո դարձյալ նորից հանձնում են հրամանատարական կազմին։ Այսինքն ամեն ինչ կանոնադրության համաձայն։ Ամեն ինչ կանոնադրության համաձայն, օրենքի տարին համապատասխան։ Եվ մաքրությունը, կոկիկությունը հստակ է, այսինքն տղաները բանակ են զորակոչվում, բարոյ հոգեբանորեն, նաև պատրաստ, և ինչու՞ չի, նաև պատրաստվում այստեղ հետագա կյանքի համար, իսկապես այս բանակը հրաշալի դպրոց է, ես կասեի, կյանքի համար։ Միանշանակ, դա այդպես կա, և մնում է այդպես։ Պարոն Նազարեթյան, դուք ինչու դարձաք զինվորական։ Սիրել եմ փոքրուց մասնագիտությունը զինվորական, լուսավոր կետ վերցրի և զինվորական ծառայության ընթացքում, և հասա այդ կետին։ Այսինքն, փորձեցիք նմանվել ձեր հրամանատարին,
Կար ինչ որ մեկը, որ ձեզ ոգևորեց։ Սպարապետ եւ վերջ։ Իսկ ձեր գերդաստանում կան զինվորական։ Գերդաստանում չկան, առաջինն եմ զինվորական գերդաստանում։ Ես առաջարկում եմ գնանք ժամանցի եւ տեղեկատվության սենյակ, տեսնենք թե ինչպես է կահավորված եւ ինչ հնարավորություններ են ստեղծված մեր զինվորների համար։ Սա մեր տեղեկատվության և ժամանցի սենյակն է, ինչը նախատեսված է ժամկետային զինծառայողների համար, բոլոր ժամանցերում տեղեկատվություն և ժամանցը կազմակերպելու, հանգիստը կազմակերպելու համար։ Զորամասում բոլոր ստորաբաժանում կահավորված է նմանատիպ լսարաններ։ Իսկ ինչ են կարդում զինվորները հիմա։ Մեր ժամկետային զինծառայողներն են, որոնք ստանձնելու են վերակարգը, օրվա կարգարձակով նախատեսված ժամին ուսումնասիրում են իրենց պարտականությունները։ Իրավունքների մասին, իրավունքների եւ պարտականությունների լավագույն զինծառայողներից կարող եմ նշել Շարկային Տիգրանյանը։ Բարև ձեզ։ Ինչի ապացույցն է Զորամասի հրամանատարության կողմից ստացած իր կրծքանշանները։ Երեք կրծքանշան, այո, լավագույն զինվոր մարզիկ, հայոց բանակի գերազանցիկ եւ քաջալի մարտիկ կրծքանշանները։ Իր համար ջանքերի շնորհիվ վաստակել է նման կրծքանշանները։ Բարերը իսկ հուշում են յուրաքանչյուր կրծքանշանի նշանակությունը։ Կուզենայի մի քանի հարցեր պարոն Սարգսյանին ուղղել եւ հետո զրուցել մեր գերազանցիկ զինվորի հետ զինվորական առօրյայի մասին։ Կարծում եմ դեմ չեք։ Դեմ չեմ։ Զինվորները կարդում են իրենց պարտականությունները, այսինքն շարքայինները, օրապայի պարտականությունները, սերժանտը, հերթապայի պարտականությունները, այսինքն դեր են հիշում։ Իրանք իմանում են իրանց պարտականությունը, ուղղակի ժամանակահատվածը հենց է, որ իրանք պետք է նույնիսկ կրկնեն։ Իսկ ընդհանրապես, ինչպիսին է զորանոցում այդ բարոյահոգեբանական տրամադրությունը, այ մեկ-մեկ շատ հաճախ իհարկե սոցիալական ցանցերում, տարբեր հարթակներում տարբեր բաներ է խոսվում, գրվում, մենք այստեղ ենք, առողջ է մթնոլորտը։ Մթնոլորտը, այո, առողջ է։ Սմարթֆոն տիպի բիջային հեռախոսներ չունեմ, երևի դա է պատճառը, որ նեգատիվը չկա։ Այո, այո։ Իսկ տղաների մարտական ոգին, ի՞նչ են խոսում, ի՞նչ են, օրինակ կան դեպքեր, երբ խոսում են տղաները իրար միջև, ասում են, շարունակել եմ զինվորական ծառայությունը։ Այո, կան։ Մենք ունենք մեր գումարտակում ունեն զինվորներ, պատրաստ են հետագա ծառայությունը կազմակերպել, ինչու՞ չէ, մեր զորամասում։ Իսկ հետաքրքիր է, զինվորականները երբեմն ժպտում են, որովհետև խիստ հասկանում եք ծառայության մեջ եք, բայց ժպիտի շատ են զբաղված լինում առօրյայում։ Այդ խստությունը պետք է երբեմն։ Խստությունը պետք է, այո, պետք է։ Եթե թույլ կտաք, առանձին խոսեմ մեր զինվորների հետ։ Այո, Տիգրան, դու գերազանցիկ զինվոր ես։ Այո, տեսնում եմ այդ կրծքանշանները, նախ շնորհավորում ենք քեզ, հրաշալի ծառայություն ես իրականացնում։ Նպատակ հենց այդպիսին է դառնալ գերազանցիկ զինվոր։ Իհարկե, եթե կրում եմ այս կրծքանշանը, ու նպատակը դա է։ Եվ ինչպես է անցնում ձեր առօրյան։ Առօրյան անցնում է շատ հիանալի, թե տեխնիկաների հետ գործնեություն ծավալելով, թե ընդհանրապես զորանոցում, եւ ընդհանուր առօրյան անցնում է շատ հագեցված։ Աննկատ է անցնում օրերը, թե դժվար է սկզբից համակերպվել։ Սկզբից համակերպվելը դժվար է, բայց ընթացքում արդեն հարմարվում ենք եւ ծառայում հայոց բանակում։ Ինչ էր մտածում միջև բանակ զորակոչվելը։ Առօրյայի մասին մտածում էի բանակային։ Դե պատյաճում չի կազմում ընդհանրապես բանակի մասին, բայց գալ ծառայել եւ արդեն հասկանում եմ, թե ինչ է նշանակում հայ զինվոր կոչումը։ Եվ ինչ է։ Եվ ավելի պարտականությունը, այսպես ասած, ավելի մեծ խնդիր է դրված մեր առաջ, այն կատարելու եւ ինչի՞ նաեւ պաշտպանելու մեր ծնողներին, հայրենիքը եւ քույրերին։ Իդեպ, ունես սիրած աղջիկ, կարելի նման հարց տալ քեզ։ Դե չունեմ։ Անձնական հարց։
Դե չունեմ։ Սպասող չկա քեզ։ Ոչ։ Կուզենայի որ իրական սեռի ներկայացիչներն էլ ծառայեն։ Իհարկե այսօր մենք հայաց բանակի տարբեր ստորաբաժանումներում կանայք ծառայում են, բայց աղջիկներն էլ զորակոչվեին հայաց բանակ։ Դե հա կուզենայինք, բայց սա կատակ, չէ որ հայրենիքի պարքը կատարել դա տղամարդկանց գործն է։ Այսինքն հայրենիքի պաշտպանությունը տղամարդու առաքելությունը։ Միանշանակ մեր վրա է, հայրենիքը պաշտպանելու։ Իսկ ով է սպասում քեզ տանը, Տիգրան։ Ինձ տանը սպասում են իմ հայրը, մայրը, քույրը, եղբայրները եւ բարեկամներս։ Գուցե ողջունես։ Այո, ողջունում եմ իմ ծնողներին, քույրիկիս, եղբայրներիս եւ բոլոր ընկերներիս։ Անպայման այս 2 տարին թվալու է 2 օր ինձ համար եւ վերադառնալու եմ տուն, մամ ջան։ Քանի օր մնաց քեզ ծառայելու։ Մնաց ինձ 179 օր։ Այդպես հաշվում ես օրացույցով, թե բոլոր զինվորներն են հաշվում։ Դե օրացույցային օրերը։ Այո, ես հաշվում եմ, բայց երբեմն լինում եմ, որ հագեցված է լինում առօրյան, ուշադրություն չենք դարձնում օրերի քանակին։ Ինչ ես ցանկանում քո ընկերներին, ովքեր այսօր ծառայում են հայաց բանակում, տարբեր զորամասերում, սպայական կազմից միջև շարքային զինվոր։ Ես իմ բոլոր ընկերներին ցանկանում եմ անփորձանք ծառայություն, առողջություն, ուզում եմ, որ բոլորը ողջ առողջ վերադառնան իրենց ծնողներին։ Ու կուզենայի, որ բոլոր երիտասարդ տղաները չխուսափեին ծառայությունից գալ, իրենց պարքը կատարել հայրենիքին։ Շնորհակալություն, Տիգրան, ձեզ բոլորիդ բարի ծառայություն եւ խաղաղ երկինք բոլորիս բարի վերադարձ։ Շնորհավոր տոնոր, ստեսություն։ Ես Ռաֆայել եմ Հարությունյան, Երևանից։ Ծառայում եմ հիմա տնից հեռու արդեն 1 տարի։ Այս զորամասի սերժանտական խորհրդի նախագահն եմ, սովորել եմ Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջում եւ նաեւ սովորել եմ Վարդան Աճեմյանի դրամատիկական ստուդիայում, հետո ուսումս կիսատ եմ թողել ծառայության գալու պատճառով։ Նույն ժամանակ երգում եմ, երգիչ եմ։ Այսինքն ակումբում նաեւ ակտիվ մասնակցություն ունես։ Ոչ միայն մասնակցություն, կազմակերպչականն էլ արդեն ինչպես հասկացաք, նորից օգնում եմ, աջակցում եմ։ Զինվորական ծառայությունը շատ լավ է անցնում, բարեհամբույր բոլորը, թե սպաները, թե զինվորները, զինծառայողները, բոլորս միանգամից լեզու են գտնում մեկս մյուսի հետ, կապ չունի, ասենք, որ ես ասենք Երևանից եմ, մյուսները ասենք ինչ-որ Գավառից եւ այլ եւ այլ։ Բոլորը ասենք ինչպես մեկ ընտանիք լինի։ Մաղթում եմ բոլոր ծնողներին համբերություն, սպասեն իրենց զինվորներին, բոլորը հետ են գալու։ Զինվորներին ամփորձենք ծառայություն, ամենակարևորը։ Մեր սահմանի խաղաղություն, կապույտ երկինք, ինչ ասեմ, կարևորը դա է։ Բարո Նազարեթյան, իհարկե մենք զորանոցում շրջեցինք, հետաքրքիր է, ժամանց կա նաև հայոց բանակում, կիրակի օրերը ռազմահինասիրական կարծեմ ֆիլմի դիտում ունեք, նաև լրատվական որոշակի տեղեկատվության հոսք է լինում։ Այո, բավականին շատ հետաքրքիր հարց է, կիրակի օրերն առաջարկում ենք պլանով նախատեսած միջոցառումներով, հիմնականը ուղղվածությունը տնում ենք ազնակազմի հոգնածությունը փոփոխելու, բարոյական վիճակը կայուն հիմքերի վրա պահելու։ Հիմնական միջոցառումները կազմակերպում ենք զորամասի ակումբում։ Ինչու՞ չէ, նաև զորամասում ունենք գործող մատուր, որը շապատվա առաջին իսկ օրը սկսում ենք տերունական աղոթքով եւ մոմավառությամբ։ Հիմա մենք մատուրի կողքին ենք, առաջարկում եմ գնանք մեր աղոթքը հղենք Առաստված։ Պարոն Ազարեթյան, այ մենք մատուրից դուրս եկանք, հարց է։ Շատ է խոսում նաև աղանդավորական տարբեր շարժումների ներթափանցման մասին հայոց բանակ։ Այս մարտահրավերին ինչպես եք դիմակայում։ Բավականին շատ լուրջ հարց է ձերիս կողմից, հնչեցրած աղանդավորների վերաբերյալ։ Զորամասում ունենք գնդրեց, որը
ակտիվ գործնություն է ծավալում աղանների դեմ պայքարին, ներկա պայիս զորամասում չունենք որևէ աղանդավորական կազմակերպությունը պատկանող զինծառայող։ Այսինքն այս խնդիրը միանշանակ լուծված է, չկա եւ փորձում ենք ամեն ինչ անել նման զինծառայողներին վերադարձնել հայ առաքելական եկեղեցին։ Դե ինչ, պարոն Նազարեթյան, գնանք արդեն խոհանոց եւ ճաշացանկին ծանոթանանք եւ մեր նորակոչիկներին։ Պարոն Նազարեթյան, մենք հասանք ճաշարան, նորակոչիկներն են։ Այո, նորակոչիկներն են, համավակ Վաշտիրեմ անտարի ուղեկցությամբ։ Ազատ, ներկայացել է ճաշարան, ճաշին։ Ես առաջարկում եմ նորակոչիկների հետ շփվել ճաշարանում, տեսնենք ինչ են համտեսելու այս պահին եւ հասկանանք ինչպիսին է նրանց դրամադրությունը։ Հարմարվել են զինվորական առօրյային, թե դեռ այդ ճանապարհին են։ Մեծ սիրով։ Պարոն Նազարեթյան, բարյախորժակը արդեն մաղթեցին մեր տղաներին, հետաքրքիր է ինչ են ճաշակում, ինչ են այսօր ճաշացանկում։ Ճաշացանկում այսօր հետևյալն է, վերմիշելով պլավ, սոկ, աղցան եւ առաջի տեսակը, ճաշատեսակ եւ մսեղեն, այո։ Մսեղենը ես տեսա, որ բավականին մեծ կտոր է, հացերն էլ հերիքում են։ Բավականին, յուրաքանչյուրը կշռված եւ մատուցված է սեղաններին։ Իսկ պարոն Նազարեթյան, այ նոր սննդակարգի մասին է խոսվում, որ մայիսից արդեն փոխվելու է, դուք ինչ կասեք այդ մասին։ Այո, համամիտ եմ ձերիս խոսքին, որ ներկա ժամանակաշրջանում ժամկետային զինծառայողները ապահովված են բոլոր տեսակի պարանային բավարարում, չի զիջում մեր տնային սպայմանների ճաշացանկի։ Մեր վերադաս հրամանատարությունը եւ պաշտպանության նախարարությունը միջոցներ է ձեռնարկում օր-օրի իսկ ավելացնելով եւ բարելավելով ժամկետային զինծառայողների ճաշացան։ Ես տեսնում եմ հրաժարվող չկա, բոլորը մեծ սիրով իրար հյուրասիրում են, օգտվում են։ Պատրաստվածը ինչպես յուրաքանչյուրի տանը։ Պարոն Նազարեթյան, մենք խոհանոցում եւ խոհանոցից դուրս զորանոցում եւ առհասարակ շատ ու շատ մանրամասներ տեսանք, ֆիքսեցինք, այնինչ իհարկե կարելի էր ֆիքսել ելնելով ռազմական անվտանգությունից։ Թերևս այսպիսին է զինվորականի առօրյան։ Դուք ինքներդ տեսաք, զինվորական ծառայությունը հագեցած է բավականին շատ միջոցառումներով։ Իսկ անվտանգության կանոններից թույլ տվեք ձեր հարցին պատասխանեմ տեսախցիկի ցանկով։ Տեսախցիկի ցանկում իհարկե մարտական հերթապահության եւ շատ-շատ այլ հարցեր, մեզ ինչ ուզում էր, մենք ստացանք պատասխանները։ Ուղղակի ամբողջացնելով մեր այսօրվա եթերը նվիրված հայոց բանակի օրվան, կարող եմ ասել, որ մենք բոլորը զինվոր ենք, զորակոչված եւ չզորակոչված, եւ ծառայում ենք հայրենիքին։ Միանշանակ համամիտ եմ ձեր իսկ կարծիքին։ Բոլորը զինվոր ենք, բոլորիս նպատակը մեկն է՝ անառիկ պահել մեր սահմանները։ Շնորհակալություն պարոն Նազարեթյան, համագործակցության համար, հետաքրքիր շրջայցեր։ Ձեզ նույնպես։ Մեկ օրյա ծառայության համար, թերևս ինձ համար։ Շնորհակալություն, բարի ծառայություն բոլորիս։
Մեր այլ ինյած ումի կանչում իրահով, զագի